Խաղաց նոթեր, ուշայիր 30 անմոռանալի ճամփորդություններից մեկը, աջարաբեց.am Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովը, որը իրականացնում է ապրիլյան քառորյա պատերազմի հանգամանքները ուսումնասիրող աշխատանքները, ժողովուրդ օրաթերթի տեղեկությունների համաձայն նախորդին նիստ է անցկացրել։ Ըստ մեր տեղեկությունների, հանձնաժողովը հյուրընկալել է առաջին անձին, որը ներկայացրել է իր ունեցած տեղեկությունները 2016 թվականի ապրիլյան քառորյա պատերազմի վերաբերյալ։ Ժողովուրդ օրաթերթին հաջողվեց պարզել, որ քննիչ հանձնաժողովի նիստին ներկայացրել առաջին անձնավորությունը Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ է։ Մեր տեղեկությունների համաձայն ՊՆ ներկայացուցիչը մանրամասն ներկայացրել է այն իրողությունը, որը տեղի է ունեցել պատերազմի ժամանակ։ Հանձնաժողովի բոլոր անդամները հարցեր են ուղղել այդ անձին, փորձել են մանրամասն տեղեկություն ստանալ այն իրավիճակից, որը ստեղծվել էր 2016 թվականի ապրիլի 1-2-ի օրերին։ Քննիչ հանձնաժողովն այս պահին ուսումնասիրում է այն փաստաթղթերը, որոնք տրամադրել են պաշտպանության նախարարության կողմից։ Նշենք, որ ազգային ժողովի քննիչ հանձնաժողովը մեծ ցանկ է ուղարկել պաշտպանության նախարարություն, որպիսի հերթով այն անձնավորությունները, ովքեր ինչ որ առումով մասնակցություն են ունեցել, տեղեկություն ունեն քառորյա պատերազմի մասին, անպայման ներկայանան խորհրդարանական հանձնաժողովին։ Հավելենք նաև, որ խորհրդարանում առանձին սենյակ է նախատեսված հանձնաժողովի նիստերն անցկացնելու համար, որտեղ ոչ մի ձայնագրող սարք չկա ու ամեն ինչ արվում է նիստից արտահոսք չլինելու համար։ Մեր տեղեկությունների համաձայն հանձնաժողովը միուս շաբաթ հնարավոր է 2 նիստ հրավիրի, որպիսի ավելի արագ ընթանա այն պրոցեսը, որը սկսվել է պատերազմի հանգամանքները պարզելու համար։ 3 ժողովուրդ օրաթերթը զրուցել է ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության պատգամավոր Վարդան Վարդանյանի հետ, որը հանձնաժողովի նախագահի տեղակալի պաշտոնն է զբաղեցնում։ Վերջինս հաստատեց, որ իրենք նիստ են անցկացրել, բայց որևէ տեղեկություն չի կարող տրամադրել, քանի որ այն փակ ու գաղտնի ռեժիմով է անցկացվում։ Մեր զրուցակիցն ասաց, որ իրենք ակտիվ աշխատանքային փուլում են ու ամեն ինչ անում են, որպեսզի այս ժամանակահատվածում իրենց աշխատանքները արդյունք ունենա։ Այլ մանրամասներ պատգամավորը չցանկացավ նշել։